Քանի որ տեղեկացանք, որ Աննա Հակոբյանի սիրտը էլ զբաղված չի, իրենք ամուսնալուծվել են, չնայած չէին հասցրել ամուսնանալ, ես կուզեի, քանի որ ցանկություններ ունեմ վարչապետ դառնալու, կցանկանայի առաջարկություն անել, միգուցե Աննա Հակոբյանը համաձայնվի ու մենք միասին պայքարենք, որպեսզի ես դառնամ Հայաստանի Հանրապետության վարչապետ, շատ ուրախ կլինեմ, շատ շնորհակալ կլինեմ։ Ըստ Նիկոլ Փաշինյանի պնդումների 100,000 ադրբեջանցիներ պետքա վերադառնան Հայաստանի Հանրապետություն, որտեղ ըստ իրենց ժամանակին իրենք ապրել են։ Հիմա հաշվի առնելով այս օրը, որը խորհրդանշական է, Սումգայիթի ջարդեր եւ այսպես շարունակ, պետք է նշեմ եւ առաջարկեմ, որպեսզի մեր 800,000 քաղաքացիներ, ովքեր որ ապրել են Բաքվում եւ հարակից շրջաններում, վերադառնան իրենց պատմական հայրենիք, այսինքն Ադրբեջանի ներկայիս հանրապետություն, որտեղ որ ապրել, աշխատել